Էսուր էիր։ Ստեղ եմ։ Ուր էիր, աղջիկ ջան։ Երբ։ Սարես, ընձես գրի տեղ դրե, թե քեզ։ Ես շատ հոգնած եմ։ Ինչի ինձ չէիր սպասում, բա զանգերից քիչ ես պատասխանում։ Հեռախոսս եմ կորցրել։ Լուրջ ես ասում։ Հա, լուրջ եմ ասում։ Բա մի հատ ձևաներ գոնե միտեի զանգեիր։ Հաջորդ անգամ տենց կանեմ։ Սարա, ես չեմ հասկանում, ես չեմ ուզում սկիդուց երեկվա կոմը տնից դուրս գաս տաքսին, ուստես, այն էլ երեկվա կոմերը նոր տուն ես գալիս, այն էլ ոտով։ Ես ոչ մեկից չեմ վախենում։ Ես քեզով ասեմ, որ դու վախում ես, ու լսի, սենց բան էլ չտենամ։ Դե լավ, մի տեսակ ձանձրացա այս խոսակցունից, ես գնում եմ։ Ո՞ր ես գնում, սպասիլը։ Լսի, հոգնած եմ, ուզում եմ պարկեմ հանգստանամ, կարելի է։ Կարելի է։ Դե ուրեմն ձեր թույլտվությամբ ես գնամ։ Չգիտեմ հետդ ինչ է կատարվում, բայց հույսով եմ առավոտը ուղիղ նորմալ կլինի։ Բայց ես քո հետ լուրջ բան ունեի խոսալու։ Ի՞նչ։ Չէ, լավ, Սիրուն ջան, ուզում ես գնա, հետո խոսանք։ Հեռու գնա։ Ես քեզ չի ասել ինձանից հեռու մնաս։ Այ մի հատ քո տեղ ուրիշ աղջիկ կներ, էլի։ Զզվելի։ Գժվել եմ, արա ես, գժվել։ Բարև։ Բարև, ո՞նց ես։ Լավ։ Սոված ես մնացել։ Քեզ եմ սպասում։ Դե սպասի, ես կգամ։ Չէ, դու սպասի։ Ես քեզ բան ունեմ ասելու։ Ասա։ Ես քեզ շատ եմ սիրում։ Գիտեմ, ես քեզ եմ շատ սիրում։ Չգիտես։ Գիտեմ։ Չգիտես։ Եթե դու ինձ չսիրեիր, կողքս չէր լինի հաստատ։ Ու այդ կամբանի մեջով չէիր անցնի, ինչի մեջով որ անցել ես։ Հենց սկզբից էլ չէիր ամուսնանա հետս, որովհետև արդեն գիտեիր, որ բանի պետք չէ։ Էլ մի սկսի։ Ես չեմ ուզում, որ դու հանկարծ մտածես, դու վատնես ու ես ուղղակի քո կողքին եմ։ Ես քեզ շատ եմ սիրում ու դու շատ լավն ես։ Հա՞։ Ես էլ քեզ եմ շատ սիրում։ Դե սպասի ես եկա։ Շուտ, շուտ։ Չի լավ է։ Ես ստված ինչ եմ հավատում։ Գիտե ոչ ես հավատալու։ Ընկերություն, ոնց էի կարոտել։ Հաղա աշխատանքին։ Ան։ Հմ։ Ան ինչ եղավ։ Ոչ մի բան։ Ան ուրախությունից թռնում էր, ինչ եղավ քեզ։ Տիգրանին հիշեցի։ Անի։ Ուղղակի չեմ պատկերացնում ոնց ենք էլի գնալու աշխատանքի ու նորմալ աշխատենք առանց իրա, որ ինքը այնտեղ չի լինելու, իրասենյակում չի լինելու։ Չեմ պատկերացնում։ Ես չեմ կարող։ Խոնը չի տանում, ապեր։ Ապա չեմ կարող քնել։ Դե անսովոր է, դրանից ա։ Բայց մի քանի վաղ հետո նենց ես պարկել ու քնես ոնց որ օրոցում 100% բան եմ ասում, քնի։
բան չկա, ոչինչ։ Ստե ուրիշ տարբերակ չկա, պիտի սովորեմ։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Չէ, դուք բոլորը դեռնոր եք ճանաչելու ինձ, դեռնոր եք իմանալու ով է իսկական գնունին։ Ես ձեզ չեմ ներելու իմ այս վիճակը, ես անողոք եմ լինելու, սառը ու հրեշավոր, ես ոչ մեկին չեմ ներելու մորս ու երեխաներիս տառապանքը, ոչ մեկին, ոչ մեկին։ Շատ քնավ։ Քանի թարմանա։ Դու թարմանա։ Աղջի, սուր մասին բաման լսած կաս։ Հա, լսել եմ, մի 8 տարի պտի տան։ Չէ։ Բայց նորմալ տղա էր ում։ Լույս։ Բարի լույս։ Ես շատ քնարաշքի Չարլ ջան։ Այել այել նստի։ Այն կողքից նստի խորադայն են քչում։ Չիմանանք ով ես, ինչ ես։ Չիմանանք ում հետ կքնենք, ում հետ կզարդնենք։ Այ այ լավ Ոնց չեմ ուզում ընկերություն գնել։ Մենք հիմա ուրախանում ենք, որ ընկերությունը կարող է աշխատել, բայց օրերն անցնում են, իսկ Տիգրանը դեռ չկա։ Ամեն օր ավելի դժվար է դառնում։ Հիվանդանոցի՞ց։ Ինչ ա եղել արտակին։ Գալիս եմ։